Ես չեմ ուզում խոսել, բայց ինձ ստիպում են խոսել, որովհետև ես Հայաստանի Հանրապետությունում հարկատու քաղաքացի եմ։ Ես գտնվում եմ Կիևյան մոստի վրա, որտեղ որ գրած է Երևան քաղաքում Հրազդանի մեծ կամրջի Կիևյան կամուրջ վերանորոգման աշխատանքները։ Կապալառուն կամրջային երկաթբետոնե կոնստրուկցիայի գործարանն է, որը որ վերանորոգման աշխատանքների ժամկետները 2024 թվականին տեխնիկական հսկողության իրականացում Միկան ՍՊ։ Միկան ՍՊ, դու մեռել ես, դու չես տեսնում, որ Կիևյան կամուրջը հեսա կճաքի ու կպոկվի, այ գլխակերներ։ Եթե մի բանից չեք հասկանում, մի կպեք, արա։ Իսկականից մի կպեք, արա։ Այսքան փող որ դուք եք մսխում, երեխեք ջան, Կիևյան կամուրջի վիճակը մի անտանելի վիճակ է, 2024-ին պիտի հանձնվեր։ Ուրա գնում մեր հարկերը, արա։